Չախ-չախ թագավորը։ Լինում է, չի լինում մի աղքատ ջաղացպան։ Մի պատրված քուրք հագին, մի ալրոտ փոստալ գլխին, ապրելիս է լինում գետի ափին, իր կիսավեր ջաղացում։ Ունենում է մի մոխրոտ բաղարջ ու մի կտոր պանիր։ Մի օր գնում է, որ ջաղացի ջուրը թողնի, գալիս տեսնում է, պանիրը չկա։ Մին էլ գնում է ջուրը կապի, գալիս տեսնում է, բաղարջը չկա։ Էս ով կլինի, ով չի լինի։ Մտածում է, մտածում ու ջաղացի շեմքում թակարդ էլ արում։ Առավոտը վեր է կենում, տեսնում մի աղվես է ընկել մեջը։ Հա, գողանիծված, դու ես կերել իմ պանիրն ու բաղարջը, հա, կաց իմի ես քեզ պանիր ցույց կտամ, ասում է ջաղացպանն ու լինգը վերցնում է, որ աղվեսին սպանի։ Աղվեսը աղաչանք պաղատանքի անում, ինձ մի սպանի, ասում է, մի կտոր պանիրն ինչ է, որ դրա համար ինձ սպանում ես, կենդանի բաց թող, ես քեզ շատ լավություն կանեմ։ Ջաղացպանն էլ լսում է, կենդանի բաց է թողնում։ Էս աղվեսը գնում է, էդ երկրի թագավորի աղբանոցում ման է գալի ման, մի ոսկի է գտնում։ Վազ է տալիս թագավորի մոտ։ Թագավորն ապրած կենա, ձեր կոտը մի տվեք, չախ-չախ թագավորը մի քիչ ոսկի ունի, չափենք ետ կբերենք։ Չախ-չախ թագավորն ով է, զարմացած հարցնում է թագավորը։ Դու դեռ չես ճանաչում, պատասխանում է աղվեսը։ Չախ-չախը մի շատ հարուստ թագավոր է, ես էլ նրա վեզիրն եմ, կոտը տուր, տանենք ոսկին չափենք, հետո կճանաչես։ Կոտն առնում է, տանում, աղբանոցում գտած ոսկին ամրացնում կոտի ճեղքում, իրիկունը ետ բերում տալիս։ Ով, ասում է, սորով չափեցինք։ Միթե ճշմարիտ սրանք կոտով ոսկի են չափել, մտածում է թագավորը։ Կոտը թափ է տալիս, զրնգալեն մի ոսկի է վեր ընկնում։ Մյուս օրը աղվեսը ետ գալիս է, թե չախ-չախ թագավորը մի քիչ ակն ու մարգարիտ ունի, ձեր կոտը տվեք, չափենք կբերենք։ Կոտն առնում է տանում։ Մի մարգարիտ է գտնում, կոխում է կոտի արանքը, էլ ետ իրիկունը ետ բերում։ Ով, ասում է, մեռանք մինչև չափեցինք։ Թագավորը կոտը թափ է տալի, մարգարիտը դուրս է թռչում։ Մնում է զարմացած, թե էս չախ-չախ թագավորն ինչքան հարուստ պետք է լինի, իր ոսկին, ակն ու մարգարիտը կոտով է չափում։ Անց է կենում մի քանի օր։ Մի օր էս աղվեսը գալիս է թագավորի մոտ, խնամախոս, թե չախ-չախ թագավորը պետք է ամուսնանա, քու աղջիկն ուզում է։ Թագավորն ուրախանում, աշխարհքով մին է լինում։ Դե գնացեք, ասում է, շուտ արեք, հարսանիքի պատրաստություն տեսեք։ Թագավորի պալատում իրար են անցնում, հարսանիքի պատրաստություն են տեսնում, իսկ աղվեսը ջաղացն է վազում։ Վազում է ջաղացպանին աչքալուստարի, թե հապա թագավորի աղջիկը քեզ համար ուզել է, պատրաստ կաց, որ գնանք հարսանիք անենք։ Վայ, քու տունը քանդվի այ աղվես, էդ ինչ ես արել, ասում է վախեցած ջաղացպանը։ Ես ով, թագավորի աղջիկը ով, ոչ ապրուստ ունեմ, ոչ տուն ու տեղ, ոչ մի ձեռքշոր, հիմի ես ինչ անեմ։ Դու մի վախենա, ես ամեն բան կանեմ, հանգստացնում է աղվեսն ու ետ վազում թագավորի մոտ, վազելով ընկնում է պալատը,
Հայ հարայ, չաղ թագավորը մեծ հանդեսով գալիս էր, որ պսակվի, ճամփին թշնամի զորքերը հանկարծ վրա տվին, մարդկանց կոտորեցին, ամեն բան տարան, ինքը ազատվեց, փախավ, ձորը մի ջաղաց կա, եկել եմ մեջ եմ մտել, ինձ ուղարկեց, որ գամ, իմաց անեմ, շորտ անեմ, գա պսակվի, շուտով գնա, իր թշնամիներից վրեժն առնի։ Թագավորն իսկույն ամեն բան պատրաստում է տալիս աղվեսին, հետնել շատ ձիավորներ է դնում, որ պատվով ու փառքով իր փեսին պալատ բերեն։ Գալիս են հանդեսով ջաղացի դռանը կանգնում, ջաղաց սպանի քուրքը հանում, թագավորի շորերը հագցնում, նստեցնում են նժույգին, շրջապատված մեծամեծներով, առջևից ձիավորներ, ետևից ձիավորներ, էսպես հանդեսով բերում են թագավորի պալատը։ Իր օրումը պալատ չտեսած ջաղաց պա, շշկլված բերանը բաց մին 4 կողմն է նայում, մին հաքի շորերին է նայում, խլշկոտում ու զարմանում։ Էս ինչու չտեսի նման դեսուդեն է նայում աղվես աղբեր, հարցնում է թագավորը, կարծես տուն չլինի տեսած, շոր չլինի հագած։ Չէ, դրանից չի, պատասխանում է աղվեսը, նայում է ու համեմատում իր ունեցածի հետ, թե իր ունեցածը որտեղ, էս որտեղ։ Նստում են ճաշի, տեսակ կերակուրներ են բերում։ Ջաղացպանը չի իմանում, որին ձեռք տա կամ ինչպես ուտի։ Ինչու չի ուտում աղվես աղբեր, հարցնում է թագավորը։ Գալու ժամանակ, ճամփին որ կողոպտեցին, նրա համար միտքի անում, չեք կարող երևակայել դեր թագավոր, թե ինչքան բան տարան, և վերջապես, ինչ անպատվություններ էդ մեր թագավորի համար, ինչպես հաց ուտի, պատասխանում է աղվեսը հառաչելով։ Բան չկա, դարդ միանի սիրելի փեսա, աշխարհք է, այդպես էլ կպատահի, խնդրում է թագավորը, այժմ հարսանիք է, ուրախանանք, քեֆ անենք, ու քեֆ են անում, ուտում, խմում, ածում, պար գալի, 7 նոր 7 գիշեր հարսանիք անում, աղվեսն էլ դառնում է քավոր։ Հարսանիքից հետո թագավորը իր աղջկանը մեծ բաժինք է տալի ու հանդեսով ճամփադնում չաղ թագավորի հետ։ Կացեք, ես առաջ գնամ, տունը պատրաստեմ, դուք իմ ետևից եկեք, ասում է քավոր աղվեսը ու վազ տալի։ Վազ է տալի վազ, տեսնում է մի դաշտում մեծ նախիր է արածում։ Էս ում նախիրն է, ասում են, Շահմարինը։ Պահ, Շահմարի անունը էլ չտակ, թագավորը նրա վրա բարկացել է, զորքով իր ետևից գալիս է, ով նրա անունը տվավ, գլուխը կտրել կտա, որ հարցնի, թե ումն է, ասեք չաղ թագավորինը, թե չէ վայն եկել է ձեզ տարել։ Վազը է տալիս վազ, տեսնում է ոչխարի հոտը սարերը բռնել է։ Էս ումն է, Շահմարինը։ Հովիվներին էլ նույնն է ասում։ Վազ է տալիս վազ, տեսնում է ընդարձակ արտեր, հնձվորները միջին հնձում են։ Էս ում արտերն են, Շահմարինը։ Հնձվորներին էլ նույնն է պատվիրում, վազ է տալիս վազ, տեսնում է անվերջ խոթարքներ։ Էս ումն են, Շահմարինը։ Խոթարողներին էլ նույնն է ասում, հասնում է Շահմարի պալատին։ Շահմար, Շահմար, գոռում է հեռվից վազելով։ Քո տունը չքանդվի, միամիտ նստել ես, թագավորը քեզ վրա բարկացել է, մեծ զորքով գալիս է, որ քեզ սպանի, տուն ու տեղդ քանդի, տակն ու վրա անի, ունեցած չունեցած տել թագավորական գրի։
Մի անգամ քեզ մոտ մի վարակ եմ կերել, այդ աղոհացը դեռ չեմ մոռացել, վազեցի եկա, որ քեզ իմացնեմ, շուտ արա, գլխիդ ճարը տես, քանի չի եկել։ Ինչ անեմ, ուր գնամ, հարցնում է սարսափած Շահմարը ու տեսնում է, որ ճշմարիտ, հեռվից փոշի բարձրացնելով գալիս է թագավորը, փախի, շուտով զինստի փախի, էս երկրից կորի, էլ ետ չնայես։ Շահմարը իսկույն նստում է իր լավ ձին ու փախչում է երկրից։ Աղվեսի ետևից գալիս են հարսանքավորները, գալիս են զուռնով, թմբուկով, երգով, զորքով, հրացան արձակելով ու աղմուկով։ Գալիս են չաղ-չաղ թագավորն ու իր կինը ոսկեզոծ կարգի մեջ, նրանց առջևից ու ետևից անհամար ձիավորներ։ Հասնում են մի դաշտի, տեսնում են, մեծ նախիր է արածում։ Էս ում նախիրն է, հարցնում են ձիավորները։ Չաղ-չաղ թագավորին է, պատասխանում են նախրապանները, անց են կենում, հասնում են սարերին, տեսնում են ոչխարի սիպտակ հոտը սարերը բռնել է։ Էս ումն է, հարցնում են ձիավորները։ Չաղ-չաղ թագավորին է, պատասխանում են հովիվները, անց են կենում, հասնում են ընդարձակ արտերի։ Էս ում արտերն է, չաղ-չաղ թագավորինը, հասնում են խոթարկներին։ Էս ումն են, չաղ-չաղ թագավորինը։ Ամենքը մնացել են զարմացած։ Չաղ-չաղ թագավորն ինքն էլ քիչ է մնում խելքը թռցնի։ Էսպեսով աղվեսի ետևից գալիս են, հասնում Շահմարի պալատներին։ Քավոր աղվեստ էնտեղ արդեն տեր է դառել, կարգադրություններ է անում, ընդունում է խնամիներին ու նորից սկսում են քեֆը։ 7 նոր, 7 գիշեր էլ էստեղ են քեֆանում ու խնամիները վերադառնում են իրենց տեղը։ Չաղ-չաղ թագավորը, իր կինն ու քավոր աղվեսը ապրում են Շահմարի պալատներում։ Իսկ թագավորից վախեցած Շահմարը մինչև այսօր էլ դեռ գնում է։